կարող ենք ես չնկարեն։ Դե բան անենք, հո, պետ ունեն ժամը փոխվել է 2-ին, կարող ես ինենք։ Դու սկսեցի սակայն հորսանի չէ։ Մենք էստեղ ներկայացրել պրոստա ասելիք ներքին այգի, դիտոպերացիա։ Իմ օպերատորն է խոսքը։ Որը։ Արա Միրզանն էստի մասը։ Դա կարող եմ։ Հա, կարող եմ։ Հաստատ էլ ես ունեմ որոշում շուտ եմ ասել։ Դա ի՞նչ լավ է։